Շնորհակալություն, պարոն Սաղաթելյան, կարծում եմ մեր բնակչությունը պատասխանել է ձեր որակումների, թե ով է կապիտուլյանտը եւ ով է հողատուն, իսկ մենք շարունակում ենք նիստը եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Հայկոն Ջրան, լրացուն դալիճում, շնորհակալություն, լրացուն դալիճում, լրացուն դալիճում, լրացուն դալիճում, չէ, դուք տեղից խոսացեք, դուք տեղից խոսացեք, շնորհակալություն, ելույթ ունենում քաղաքացիական պայմանագիր խմբակցության ելույթա ունենում քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը։ Խնդրում եմ լրացուն դալիճում։ Լրացուն դալիճում։ Եթե որ ասում եմ լրացուն դալիճում, կրկեր եմ ողողում։ Լրացուն դալիճում։ Նախազգուշացում տիկին Խամոյանին եւ պարոն Ռուստամյանին։ Շնորհակալություն։ Շարունակենք։ Խնդրեմ լրացուն դալիճում։ Կարամ, կարամ, դավայով չի, կարամ։ Լրացուն դալիճում։ Այսինքն լրացուն Նարեկ Նարեկ Հագիս Լրացուն Լրացուն դալիճում Պարուստամյան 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 Մի հատ մի վարկյան Մի վարկյան Մի վարկյան Պարոն Մինասյան նստեք Մի հատ Նարեկ Մի հատ Նարեկին հանգստացրեք Նարեկ Գրիգորյան Չվերկեն ասել տեղից Պարոն Մինասյան, պարոն Մինասյան, ես առաջարկում եմ ձեզ, ես առաջարկում եմ ձեզ օրենքով սահմանված կարգով ձեր բոլոր հնարավորությունները օգտագործել։ Կարող եք, բայց ես ներս եմ հրավիրում անվտանգության աշխատակիցներին, խնդրում եմ կարգ ու կանոն հաստատել դահլիճում։ Հանգիստ Հրաչ Անջատեք եթերը թող անջատեք